հակառուսական այն շոուն, որ սարքել էր Նիկոլ Փաշյանը հունվարի 10-ի իր մամուլի ասելուց ժամանակ, դրան Զախարովան պատասխանեց, ասեց, երբ որ ցե գալի մի բան եք խնդրում, մի բան եք պայմանավորվում, գնացեք ձեր ժողովրդին ճիշտ ասեք։ Հիմա Նիկոլ Փաշյանը փորձում է խորամանկել, այսպես ասած, կրուտի տանել, որովհետև ինքը հասկանում է, որ նոյեմբերի 9-ին ինքը բոլոր ժողովուրդը գիտեն, թե մենք Ղարաբաղն ենք տվել նոյեմբերի 9-ին։ Մենք Ղարաբաղի հետ միասին տվել ենք նաև Սյունիքը։ Այս նոր Այո, իշխանություն, այսինքն որ իշխանություն։ Այո, Հայաստան, հայկական կողմը։ Եվ այստեղ թույլ տվեք ձեզ ասել, որ Նիկոլ Փաշյանը ասում է օրենսդրության բան, ինքը կրուտի տանում։